4 խաղացողներ չեն ընդգրկվել հայտացուցակում, այստեղ հերաշտում է գնում ընդհանուր առմամբ կարելի հավասար գնահատել, առաջին կեսում Փյունիկը ավելի շատ գոլային պահեր ունեցավ, այստեղ Չուպիչը տիրում է գնդակին, երկրորդ խաղակեսում արդեն Վանն է տիրում նախաձեռնարկվող Ջեյսոն Մարտինեսը մասնակցում է գնդակի տեղաշարժի, շատ ագրեսիվ գնաց Գոր Մալաքյանի փոխանցումը, այս եզրից սկիզբ դրեց այս շատ լավ գրոհին, փոխանցում տուգանային հրապարակ Արարատ Արմինեի առավելությամբ գնդակին տիրելու տեսանկյունից, թեև վտանգարվածի ճանապարհը Ալֆրեդ Ալիկարակելյան եւ գնդակը չի հայտնվում դարպասում, ինչպիսի պահ ուներ Փյունիկը, ու ընդ որում երրորդ տեմպով շարունակում էին գրոհը, սա իհարկե լուրջ ձախողում էր, այստեղ չստացվեց Առաքելյանի հարվածը, եւս մեկ հարված Մենեզեսը փակեց, հետո Ալֆրեդը թողեց գնդակը Առաքելյանին ու այնտեղ կարծես թե Չուպիչը հեռացրեց գնդակը. Իհարկե այսպիսի մեծ ազատություն մրցակցին տալս կարելի ասել, որ յուրահատուկ խաղ է նրա համար, Արթուր Քարտաշյան հարված կարող էր ուղղել իր սխալը, դառնալով գոլի հեղինակ հաղթեց երկրորդ հարկում, բայց գնդակը ընթացավ հենց Չուպիչի ուղությամբ, բայց նկատելի է, որ լրիվ ազատության մեջ էր Փյունիկի պաշտպանը, արդեն մի քանի դեպք տեսանք, երբ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները սեփական տուգանային հրապարակում լուրջ դիմադրություն ցույց չեն տալիս մրցակցին, եթե այսպես շարունակվի, ապա Փյունիկը Դրամանես Սալու խաղում է Ալիկ Առաքելյանի հետ եւ անակնկալի էր փորձում բերել Առաքելյանը, կամ էլ կարծես թե ըստ նրա ժեստի փոխանցում էր սա, ցանկանում էր գնդակը հասցեագրել Ալֆրեդին կամ Նիրի Սարիկեին, այդ հատվածում էր նախատեսում, որ թիմակիցներից որևէ մեկը կբացվի, իր դիրքը չունի ֆիքսված դիրք, մրցակցի համար էլ անհասկանալի է, թե բոլոր ֆուտբոլիստներն էլ խաղի ընթացքում ունենում են ըստ իրավիճակի դիրքային փոփոխություններ, բայց Լիմայի դեպքում իսկավիճակը կարող էր ամեն ինչ փոխել, հա, Գաբելոկի փոխանցումը Լևոն Վարդանյանը արվացեց, փոխարինման մտած երկու ֆուտբոլիստները կառուցեցին այս վտանգավոր պահը եւ Բրունցկով հերաշտում է Մենեզես, հետ է փոխանցում բարձր պրեսինգ, Դրամանես Սալուն է գնացել Չուպիչին խանգարելու, բայց փոխանցեց Ալեմոին, հիմա Արարատ Արմենյան նույնպես անհաջող խաղաց Մալաքյան եւ Չուպիչն է փրկում, հերրահար հարված այս իրավիճակում, այս պահին, երբ երկարատև դիրքային գրոհները համարա ոչ մի արդյունք չեն տալիս, նաև հերրահար հարվածների օգնությանն է պետք դիմել, այդպես վարվեց Գոր Մալաքյանը ու Չուպիչը հերացրեց գնդակը, Գաբելոկ եւ հիմա Չուպիչը եւս մեկ անգամ է փրկում Լադան Պրեմիեր լիգայի շրջանակներում, հանգստություն չկա այս թիմի գործողություններում, դրան է նպաստում նաև վերջին հանդիպումների վիճակագրությունը, 6 հանդիպում անընդմեջ այս թիմը անպարտելի է, 4 հաղթանակ, 2 ոչ ոքի, ընդամենը 1 բաց թողած գոլ, այդ ամենը իհարկե հանգստություն է տալիս թիմին ու հակառակը կարողանել Արտակոսյանը, խաղադաշ դուրս բերեց Չուպիչը, այստեղ վստահ է խաղում, խաղադաշ դուրս բերեց բոլորին բացի 2 դարպասապահներից ու պաշտպաններից 1-ի, իսկ սա Չուպիչի գերազանց փրկությունն է, ուժեղ փոխություն է, հիմա գրոհում է Փյունիկը, Արթուր Գրիգորյան խաղում է Ռոբերտ Հակոբյանի հետ, Արմեն Համբարձումյանը մտավ պայքարի մեջ եւ ի վերջո գնդակը բաժին է հասնում Ստեփան Չուպիչին, ուժեղ փոխանցում առաջ, այս փոխանցումը հասցեագրված է Լիմային, անչափ արագ Արարատ Արմենյան